Հանրապետության շրջաններից գալի մասում երեկոյան ժամերին սպասվում են կաճատև անձրև և ամպրոպ, հնարավոր է կարկուտ, ամպրոպի ժամանակ սպասվում է քամուուժ գնացում 15-ից 20 մետր վարկյան արագությամբ, քամին հարավարևմտյան է 5-ից 10 մետր վարկյան, օդի ջերմաստիճանը աստիճանաբար կնվազի 3-ից 5 աստիճանով։ Շիրակում գիշերը կդիտվի 4, ցերեկը 19 աստիճան տաքություն, Երևանում գիշերը 10, ցերեկը 26 աստիճան տաքություն։